Carlson. Մեծարկո վարչապետ, հարգելի գործընկերներ, նախորդ տարի հոկտեմբերի 5-ին ազգային ժողովն ընդունեց զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքը, որով հնարավորություն ընձեռվեց պարտադիր զինվորական ծառայության զորակոչից տարկետում սահմանել բնագիտական, տեխնոլոգիական, ճարտարագիտական եւ մաթեմատիկական ուղղություններով պետության համար առաջնահերթ եւ կարեւորություն ներկայացնող մասնագիտություններով համապատասխան բուհերում սովորողին։ Միևնույն ժամանակ կառավարությունը վերապահվեց լիազորություն, որպեսզի սահմանվի տարկետման կարգն ու պայմանները, ինչպես նաեւ տարկետման հնարավորություն ընձեռող բուհերի եւ մասնագիտությունների ցանկը։ Պետք է ասել, որ մինչեւ այս գործող կարգ կրթության հիմքով տարկետում բակալավրիատում հնարավոր էր ստանալ, եթե քաղաքացին ընդունվել էր միջազգային վարկանի շավորման տվյալ տարվա ցանկերի առաջին 5 տասնյակում ընդգրկված հաստատություններից որևէ մեկը կամ առարկայական միջազգային օլիմպիադայի մրցանակակիր էր, իսկ մագիստրատուրայում եւ ասպիրանտուրայում նաեւ համապատասխան նվաճումների եւ միավորների ապահովման պարագայում։ Այս ձևաչափով կարգը կիրառվել է ավելի քան 8 անգամ եւ կարելի է պնդել, որ դրա արդյունքում մենք ունենք մի իրավիճակ, որ բակալավրի կրթական ծրագրով տարկետման իրավունքով կրթություն ստանալու համար քաղաքացին, եթե օլիմպիադայի մրցանակակիր չէ, ապա պետք է մեկնի արտերկիր սովորելու։ Եվ այս կարգավորման պատճառով Հայաստանում գործող բուհերը շատ տաղանդավոր ուսանողների համար դառնում են ոչ մրցունակ, որի պատճառով մեր բուհերը կորցնում են լավագույն ուսանողներ, իսկ պետությունը մեծ հավանականությամբ որակյալ մարդկային ներուժ։ Այս կարգավորումը նաև խրախուսում է սոցիալական անհավասարությունը, որտեղ շատ քաղաքացիներ, նույնիսկ եթե ունեն համապատասխան գիտելիքներ, բայց համապատասխան ֆինանսական միջոցներից զրկված են, ապա չեն կարողանում առանց ընդհատման կրթություն ստանալու հնարավորություն ունենալ։ Հետևաբար կարող ենք հստակ ասել, որ գործող կարգը որևէ կերպ չի նպաստում ոչ կրթության ոլորտի քաղաքականությանը, ոչ էլ նաև մարդկային կապիտալի զարգացման ընդհանուր պայմաններին։ Միաժամանակ նախորդ տարի հաստատվել է կրթության միջև 2030 թվականի զարգացման պետական ծրագիրը, որով նպատակ է դրված հայաստանյան բուհերը դարձնել մրցունակ, ունենալով միջազգային վարկանի շավորման համակարգերի լավագույն 500-ակում ընդգրկված առնվազն 4 բուհ։ Այս ընդհանուր համատեքստը հաշվի առնելով մշակվել է մի նախագիծ, որով փորձ է արվել սահմանել թե քաղաքացիների համար անհատական խթաններ, սովորելու համար պետության համար գերակա ուղություններով եւ մասնագիտություններով, թե ստեղծել մի շրջանակ, որը նպաստելու է հայաստանյան բուհերի միջազգային վարկանի շավորման համակարգերում դիրքերի բարելավմանը։ Մասնարարպես նախագծով բուհերի եւ համապատասխան մասնագիտությունների ընտրության համար հիմք են հանդիսացել միջազգային վարկանիշային համակարգ աղյուսակներում դիրքավորված լինելու հանգամանքը եւ համալսանի հետազոտության որակը ըստ ցուցանիշների, մասնարարպես ֆակուլտետների մեջբերումով վերջին 5 տարիների ընթացքում համալսանի կողմից տպագրված հոդվածներում ակադեմիական մեջբերումների ընդհանուր թիվը։ Այս պահին փաստացի ցանկում ընդգրկվել են 5 բուհեր, ըստ այդմ Երևանի պետական համալսարանը, Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանը, ռուս-հայկական սլավոնական համալսարանը, Հայաստանում ամերիկյան համալսարանը եւ ֆրանսիական համալսարանը, որոնք կրթություն են կազմակերպում ԲՏՃՄ ուղղություններով։ Այստեղ նշեմ ուղղակի, որ չենք դիտարկել ինֆորմատիկա եւ ՏՏ ոլորտի մասնագիտությունները, հաշվի առնելով այս ուղություններով ուրեմն դիմորդների եւ դիմելիության մեծ թիվը։ Նախագծով սահմանված բուհերի համապատասխան մասնագիտություններով 23-24 ուսումնական տարվա համար նախատեսված են պետության կողմից ուսման վարձի լրիվ փոխհատուցմամբ կամ անվճար կոչված այսպես ասած շուրջ 200 ընդունելության տեղեր, եւ վերջին տարիներին այս ուղություններով ընդհանուր առմամբ ընդունվողների մոտ 70% արական սեռի քաղաքացիներ են եղել, հետեւաբար այս պահին այս որոշումը կարող է վերաբերել շուրջ 140 քաղաքացու, որոնք կարող են հավակնել պարտադիր զինվորական ծառայությունից զորակոչից տարկետման։ Այսպիսով որոշումը մասնագիտությունների ցանկի պարբերաբար վերանայման միջոցով ստեղծում է հստակ խթան բուհերի համար, որոնք նույնպես կցանկանան ներառվել համակարգում, բարելավել միջազգային վարկանի շարժման համակարգին համահունջ իրենց ցուցանիշները, իսկ այս կոնկրետ ուղությունները, որով տարկետման հնարավորությունը սահմանվել է, նաև խրախուսելու են ընդունելությունը այդ ուղությամբ, ինչպես օրինակ քիմիայի, ֆիզիկայի բնագավառով, եւ նպաստելու են ուսանողների թվի աճին։ Բացի այդ, կրթության երրորդ մակարդակում ասպիրանտուրայում սովորողների համար նախատեսվում է նպատակային ուսուցման տրամաբանական շարունակություն, հետագա
աշխատանք ոլորտի կազմակերպություններում առնվազն 3 տարով, ինչը արդեն հնարավորություն է ստեղծում նաև որակյալ կադրեր ընդգրկել աշխատանքային ոլորտ։ Հաշվի առնելով կարգի նշանակությունը առաջարկում հաստատել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, դուք գիտեք, որ մենք մեր ռազմավարական նպատակներից մեկը Հայաստանի տեխնոլոգիական զարգացումն է եւ տեխնոլոգիական զարգացման ուղղությամբ մենք շատ կոնկրետ քայլեր ենք արել վերջին տարիներին գիտության ֆինանսավորումը հսկայական չափերով մեծացել է, կրկնապատկվել է, իհարկե բացարձակ թվերով գուցե թե թիվը այսպես շատ հսկայական չեն կարող համարել, բայց աճերը հսկայական են, կրկնապատկում եւ ավելի, բայց ընդ որում մենք նաեւ հիմա գիտական գործունեության եւ գիտության մեջ երիտասարդների ներգրավման նուղված ծրագրեր ենք իրականացնում եւ գիտության կոմիտեի հաշվետվությունը լսելիս ես հասկացա, որ այդ ծրագրերը բավական հաջող ընթացք են ստացել եւ մեզ պետք է ապահովել նոր սերնդի ուղղորդումը դեպի գիտություն եւ այս որոշումը հենց դրա հետ է կապվում, պետք է խոստովանել, որ նախկինում մեկ կայացրած մեկ այլ որոշում թույլ է տալիս, որ մենք սա անենք, այդ որոշումը վերաբերվում է որոշումները վերաբերվում են ըստ էության փուլային ճանապարհով պրոֆեսիոնալ բանակի ստեղծմանը եւ ահա այս երկու ուղություններով, երբ որ մենք մի կողմից բանակում ծառայության գրավչությունն ենք մեծացնում, սպայական կրթության գրավչությունն ենք մեծացնում, մյուս կողմից պետք է մեծացնենք նաև STEM առարկաների ուղղությամբ կրթությունը։ Այստեղ նաև շատ կարևոր է, որպեսզի մենք ապահովենք ընդունելությունների քննություններում ճշգրտությունը, որովհետև գիտեք, որ ահա նման որոշումները այդ ոլորտում կոռուպցիոն երևույթների զարգացման շատ մեծ իմպուլս են տալիս, եւ այստեղ եւ կրթության նախարարությունը եւ իրավապահմարմինները պետք է շատ մեծ ուշադրությամբ հետևեն գործընթացներին, որովհետեւ որպեսզի իրոք նրանք, ովքեր օբյեկտիվորեն պիտի զբաղեցնեն այդ տեղերը, միայն նրանք զբաղեցնեն այդ տեղերը, որը արդեն այս տարվանից փաստորեն ուժի մեջ կմտնի գործնականում կառավարության որոշումը ստորագրելուց հետո։ Խնդրեմ դիտարկումներ այս թեմայով, չկան դիտարկումներ, ընդ որում ես կուզենամ ընդգծել, որ մենք չզեկուցվող հարցերի փաթեթում ընդունեցինք որոշում Թումո կենտրոնին Պուշկին փողոցում Երևանի կենտրոնում տարածք հատկացնելու մասին, որը նույնպես ինչ որ ձևով կարող է թղթակցվել այս մեր կողմից կայացվող որոշման հետ, որովհետև այսպես մենք կրթության եւ գիտության զարգացումը, երկրի տեխնոլոգիական զարգացումը չենք կարող դիտել հատվածական, դա գործողությունների շարունակական շղթա է, որը մենք հետևականորեն կյանքի ենք կոչում։ Խնդրեմ այլ հարցեր եւ դիտարկումներ, համեցեք։ Պարոն վարչապետ, քանի որ հիշատակեցիք նաեւ այդ որոշումը, կուզեի ընդգծել, որ մեզ համար Թումոյին այդ տարածքը հատկացնելու ծրագրի բովանդակությունը ունի հավելյալ նշանակություն, որովհետև այն կրթական բովանդակությունը, որը նախատեսվում է իրականացնել այդ տարածքում, ուղված է նաև կրթության մյուս մակարդակին, այսինքն մասնագիտական կրթության և ուսուցման ոլորտին, որտեղ նույնպես տեխնոլոգիական զարգացումը ունենում է իր հետևանքները, և մենք խոսելով տեխնոլոգիական զարգացման մասին, պետք է նաև հստակ պատկերացնենք, որ այստեղ կարիք ենք ունենում տարբեր մասնագետների, որոնք թե բարձրագույն կրթությամբ մասնագետներ են, բայց թե նաև քոլեջային կրթության և արհեստագործական կրթությամբ մասնագետներ են, և ես շատ ուրախ եմ, որ Թումոն արդեն լինելով ճանաչված, կարելի ասել կրթական բրենդ ոչ միայն Հայաստանում, այլև տարբեր երկրներում, այս ուղղությամբ աշխատանքի վրա է կենտրոնանում, և մենք փորձում ենք այս աշխատանքը համադրել քոլեջների բարեփոխման մեր ուղղության հետ, որպեսզի կարողանանք նաև
նաև համատեղ ծրագրերի շարունակություն ունենալ այստեղ։ Եվ այնտեղ ունենալու ենք լաբորատորիաներ, որոնք կարող են բազա լինել մեր այդ հաստատությունների համար։ Այո, դա շատ լավ գաղափար է, որովհետև պետք է խոստովանել, որ մենք առանձնահատուկ դժվարություններ ունենք, խորհրդային միության ուսումնարանների վերակենդանացման պրոցեսում, խորհրդային համակարգում դրանք իրենց դերը կատարել են, բայց այս անցումային շրջանում տնտեսության մեջ տեղի ունեցող փոփոխություններից, փլուզումներից հետո դրանք վակուումի մեջ են հայտնվել, և դա նույնպես ռազմավարական նշանակության հարց է, այդ ինստիտուտը, այդ համակարգը մասնագիտական կրթություն և ուսուցումը վերակենդանացնելը, և իհարկե մեր մեծագույն ռազմավարական պատկերացումների մեջ շատ կարևոր մաս է, որ մենք արձանագրել ենք, որ դրա համար կարևոր է մասնավոր հատվածի ներգրավումը, որովհետև միայն պետական հատվածի որոշումներով և ջանքերով դա հնարավոր չի լինի իրականացնել։ Եվ իհարկե Թումոյի ներգրավվածությունը մեր մյուս նմանատիպ ծրագրերի և նախաձեռնությունների ներգրավվածությունը մասնավոր հատվածի ներգրավվածությունը։ Ընդհանրապես մենք նաև ինչի մասին ենք խոսում, այսօր կան բիզնեսներ, տնտեսություններ, արտադրություններ, որոնք իրենք աշխատուժի խնդիր ունեն, և մենք իրենց քաջալերում ենք, որպեսզի նրանք պետության հետ որպես համաներդրող հանդես գան քոլեջներում, որպեսի նաև նախ կրթության որակը բարձրանա, գրավչությունը բարձրանա, և իհարկե նրանց համապատասխան կադրերով հնարավոր լինի ապահովել։ Համեցեք։ Նախորդ ձեկուցող հարցի հետ կապված, բան վարչապետ նախարությունը մի մոտեցում էլ որդեգրել, այսօր մեկնարկային պարամետրերը այսօր հավելվածով են սահմանում, բայց ապագայում դա լինելու է օբյեկտիվ ցուցիչների համակարգ, որ բուհերը ձգտեն, իրանք կարող են հանգիստ տեղավորել, այսինքն բուհերի և մասնագիտությունների ցանկը ինչ-որ պահի ենթադրաբար հաջորդ տարվանից ավտոմատա ձևավորվելու, որովհետև մենք արդեն այս փորձի հիման վրա կարողանանք ցուցիչների համակարգով աշխատել օբյեկտիվ, և կարծում եմ, որ դա մրցակցությունը և կրթությունը զարգացնելու նույնպես շատ լավ մոդելը։ Հարգելի գործընկերներ, այո, և ես այս համատեքստում ուզում եմ ևս մեկ անգամ ընդգծել, որ երբ որ բուհական համակարգի մասին խոսում ենք, մեր մտքերը և ուշադրությունը պետք է կենտրոնանա ակադեմիական քաղաքի նախագծի վրա, և մենք այս առումով պետք է գուցե ավելի հետևողական լինենք, և պետք է մտածենք ծրագրեր գործարկելու մասին, որոնք ավելի լայն դաշտ կստեղծեն երկրի համար ռազմավարական նշանակության նախագիծը կյանքի կոչելու համար։ Այստեղ կան մի քանի գաղափարներ, որոնք ես աշխատանքային մակարդակում կկիսեմ ձեզ հետ, որպեսզի մենք կարողանանք կրթական ներուժը ամբողջությամբ կենտրոնացնել ակադեմիական քաղաքում, և մասնավոր հատվածի, և պետական հատվածի, և մենք առաջիկայում հույս ունեմ արդեն, որ կսկսենք գործնական իրագործումը, որովհետև ըստ էության ռազմավարական պլանը մշակված է, մնում է անցնել դրա իրագործման փուլին։